Кофе е катак мед, дарра кофе е ли? Ставек, че към бъдсам. А цур да? Са къна цен, мене, ес ме кен шуна, не. Свор али ковен, со сталу, апе? Սկսենք լավ։ Ողջույն սիրելի ընկերներ, այս պահից սկսած ես սկսում եմ իմ YouTube-յան ալիքով մի նոր հաղորդում, որի միջոցով մենք կկարողանանք բացահայտել Հայաստանը այլ միջոցներով եւ այլ տեսանկյունից։ Այնպես որ լավ կլինի, որ մենք ավելի լավ ծանոթանանք մեր երկրի հետ։ Բնականաբար հիմա շատերը կասեն, դե գիտենք էլի մեր երկիրը, Գառնիա, Գեղարդաս։ Այդ պարզա, բայց ես առաջարկում եմ գտնենք Հայաստանում այնպիսի վայրեր, որոնց մասին շատ քչերը գիտեն, շատ քչերն են լսել, շատ քչերն են եղել, ովքեր որ եղել են, ուղղակի դրա տեղը չեն ասում։ Եվ այսպես բացահայտում ենք չտեսնված Հայաստանը, իսկ հիմա ուշադրություն բացահայտում ենք այն հեծանիվով։ Չէ՞, չէ՞, լավն է, չէ՞։ Ողջ ճանապարհը ես գնալու եմ հեծանիվով, դաշտերով, լեռներով, ձորերով, տրասներով, հեծանիվով։ Եվ այդ պատճառով մեր հաղորդումը կոչվելու է Velo MP3, Velo, որովհետև հեծանիվ, MP3, որովհետև չգիտեմ։ Եվ ամենաառաջինը մենք ուղևորվելու ենք Աղթալա։ Ինչ է Աղթալան, որտեղ է Աղթալան, ինչ է կոչվում Աղթալա, այս եւ բոլոր հարցերի մասին մենք կխոսենք այս հաղորդման։ Ես միայն գիտեմ, որ պետք է քշեմ հեծանիվով 198 կիլոմետր, չնայած ինչ մի մանրանում ենք 150, 200 կլորացնենք 2 կիլոմետր ռեսկոմենկով։ Մենք փորձելու ենք տանջվել, քրտնել, հոգնել, բայց դրա այդ մեկտեղ ներկայացնել ձեզ մի հետաքրքիր նյութ, որի միջոցով կփորձենք բացահայտել, ինչպես արդեն նշեցի, Հայաստանը։ Ամենակարևոր խորհուրդը հեծանիվ քշելուց առաջ առավոտյանը պետք է անել նախաճաշ։ Շատ քիչ, բայց որպեսզի ստամոքսը դատարկ չլինի, փոքր նախաճաշ։ Ну, այսքանը ինձ թվում է հերիքա։ Կարծես թե ամեն ինչ ասված է, այնպես որ մնում է հասկանալ ինչ ամենս պետք ճանապարհի վրա։ Ուրեմն ճանապարհի վրա մեզ պետք են ձեռնոցներ, որովհետև այդքան քշելուց հետո հաստատ ձեռները կմաշվի, պետք է ակնոց, որպեսզի քամին չխփի աչքերին, փոքրիկ միացած բայուսակ, որի մեջ կարևոր բաներ են դրված, պահիտակ, որոնք որ կարող են պետք գալ, շշեր ջրի համար, որոնցից մեկի մեջ լցված է ջուր, մյուսի մեջ հատուկ էլեկտրոլիտով փոշի, որովհետև քրտնում ես, մոլոր կարևոր էլեմենտները մեջից դուրս են գալիս, սրանով կարողանաս վերականգնել, որ քեսից չմեռնես ուղղակի, աստված չանի, եթե հանկարծ սա մի օր պետք գա, բայց եթե հանկարծ դեպք եղավ, միանշանակ սա պահող կասկա է։ Ինչ եմ էլ ուզում ասել, ստեղ ուրեմն մենք ունենք փոքրիկ համակարգիչ, այս համակարգչի վրա մենք կարողանանք տեսնել մեր արագությունը, ինչ դիք ենք բարձանում, քանի տոկոս է դիքը, սիրտը ոնց է աշխատում, ինչ զորություն տանք ոտքերին, որպեսզի ձգենք միջև վերջ։ Իմ կոշիկները մի փոքր տարբերվում է սովորական կոշիկներից, ես ունեմ երկու տեսակի կաբլուկ, ես արդեն հագնում եմ իմ կասկան, ստարտ, սիրտս հենց հիմա աշխատում է 95 հաճախականությամբ րոպեում, ոնց եմ ես հասկանում, որ 95-ը բացատրել։ Կա հատուկ մի հատ այսպես գոտի, որը կոչվում է HRM կամ ուրիշ կերպ ասում են strap, ստեղից միանգամից սրտի ինֆորմացիան գնում է այս համակարգչի վրա, ու մենք ընթացքում կարողանում ենք հասկանալ, թե արժի արդյոք այս դիքը արագ բարձանալ, թե ամեն դեպքում ճիշտ է մի քիչ հանգստանալ կամաց-կամաց քշել։ Նստում ենք, գնացինք 200 կիլոմետր, 200 կիլոմետր։ Չենք մոռանում բաժանորդագրվել Image-ին։ Ուղղակի զանգի վրա մի հատ ծնգ։ Ընդհանրապես առավոտ շուտ Երևանով քշելը ուղղակի դրախտ է հեծանվորդի համար, որովհետև մարդ չկա, մարդ չկա։ Ինչ ուզում ես արա, ուզում ես ստրեջ դուրս արի։ Դուք ստիպված եք կանգնել կարմիրի տակ, իսկ ես չէ։ Ընդհանրապես կարմիր լույսի տակ անցնելը, լինի դա հեծանիվով թե մեքենայով, ամեն դեպքում ցանկալի չի, որովհետև կարմիրի տակ պետք է կանգնես։ Ու բարձանում ենք առաջին մեզ համար դիքը, Բաղրամյանի դիքը։ Թե կարաք հետևիցս հասեք։ Տասնվեց
16 կիլոմետր, 600 մետր եւ մենք հասնում ենք Արագածոտնի մարզ, դրա մասին վկայում է թե Արագածը, որը մենք արդեն տեսնում ենք, թե տրաֆարետը, որի վրա գրված է Արագածոտնի մարզ։ Ես կարծում եմ, որ այս մեքենաների մեծ ամասնությունն ուղևորվում է Հայաստանի ամենահայտնի վայրերից մեկը, որը կոչվում է Աշտարակի ձոր։ Տիկնակ եւ պարոնայք, Աշտարակի կամուրջ։ Աշտարակի կամուրջի տակ գտնվում է շատ հայտնի Աշտարակի ձորը, որտեղ ինստում է չկա տենց մի հայ, որը այստեղ ինչ-որ ժամանակ անցկացած չլինի, եւ եթե հիմա նույնիսկ մի փոքր ուշադիր լսենք եւ մեքենաների ձայները լրացնենք, կարելի լսել, թե ինչ է կատարվում ներքևում։ Բանը, գնանք առաջ։ Այս պահից սկսած սկսվում են դքերը միջև ապարան, այսինքն կարպի, հետո հանավան, հետո սարմոսավան ու վերջում ապարան։ Պետք է բարձրանանք այդ դքերը, ամեն դեպքում ես պատրաստված եմ մարտական և ոչ մի բան չի կոտրի, գնացինք։ 20 րոպեա բարձրանում ենք, ընդամենը 6 կիլոմետր բան ենք եկել, որովհետև դքեր են, սկսվում է հանավանը։ Ես այն ինչի մասին խոսում էի, ստեղից սկսվում են ծանր դիքերը, չնայած այս տղեն տենց պրոբլեմ չունի, ու ես նայեք ոնց է բարձանում այդ 12%-անոց դիքերը, գնաց! Հատա չեմ կարում, ասա երկում է երելի քո համար, չնայած ինչն է երկում ես, վեց ամսա չես է երկը, տեղ ունես մեջը, մեքենայիդ։ Դու գնաս ավտոյի մեջ հով կանդիցիոներով նստես, հա ես։ Ապե ու՞մ միտքներ ախտալա գնալը։ 200 կիլոմետր առաջի հաղորդում ենց, 200 կիլոմետր, արե բայց ինչի ախտալա։ Իրաց համար մեքենայի մեջ հանգիստ նստած կանդիցիոներով գործերն ինչա, մի հատ կամերա պետք է բռնեն։ Իմ վրա 2 հատ կամերա է դրած, երիկ չի պետք ես հեծանիվով ես 12%-անոց դիքը բարձանամ։ Շրջանցում, թույնա, նայ։ Հերիք չի, դիկա միատել շրջանցումա, ու ոնց հողերի միջով։ Հետա հասնենք ապարան, բայց արդեն վարվում եմ ուղակե։ Եներգիա չի մնացել, ջուր չի մնացել, լվա ինքըց։ Դինում ենք ալտերնացիվ տարբերակները։ Ես չգիտեմ 200-ի հողանալը, հալա ոպե 400-ը, ջուր։ Սա լավագույն տարբերակն է։ Իրականում մի քիչ համը հանեցի, որովհետև շատ եմ թրջվել, դրա համար արագ ապարանա պետք հասնել ու չորանալ, ավելի ճիշտ է հատվածը պետք է բավականին արագ քշել, որպեսզի քամին չորացնի։ Քոչակի դիքը անցել ենք 50 կիլոմետր, այս դքերը չի վերջանում ես երկրում, ապարանին մոտավորապես մնացել է երևի 10 կիլոմետր, իմ կյանքին մնացել է մի 10-15 րոպե, եթե հաշ չուտեմ կմեռնեմ։ Բարձրությունը ծովի մակերևույթից հիշում եք չէ, 1055-ից սկսեցինք, հիմա 1907 մետր բարձրության վրա ենք, այսինքն 1908 նույնիսկ, դրանից անեք 55, ես խառնեմ, չեմ կարող հաշվեմ, հաշվեք կզանգեք կասեք։ Հա, եփա պրծնում ես դքերը։
Արա գցում էր տակ, արստել։ Ես սոված եմ։ Ես ճիշտ դեպի եմ։ Աբարանի ցուցա տախտակը երևաց։ Ինչ նշանակում է, որ հեսա հաց ենք ուտելու։ Երևանից 55 կիլոմետր հեռավորության վրա 1957 մետր ծովի մակարդակից բարձր գոտում գտնվում է հիանալի ապարանը։ Դեր համար լավ տեղ էի պա այստեղ։ Ես փոքրնա չհետ ստանամ։ Բարև ձեզ։ Բախի դիմակով։ Հեծանիվ եմ քշում, մի քիչ հարմար չէ դիմակով։ Դա ավելի լավ է շրջարություն բացում։ Հաստատ։ Գտակ ձեր դիմակը։ Ժողովուրդ ջան, շատ-շատ շնորհակալություն, ինչպես միշտ ամեն ինչ շատ համով էր, ինչպես միշտ դուք ձեր հյուրասերությամբ զարմացրեցիք, ամեն անգամ զարմացնում եք, մերսի շատ-շատ, մեր ճանապարհությունը շարունակվում է, պետք է հասնենք մինչև Աղթալը, այս դրական նոտայի վրա մի հատ անեկդոտ պատմեմ ու գնանք, ուրեմն մի օր ես աբարանցին, Վերջել չեն հերևում։ Դե ինչ, շնորհակալություն ապարանին, իսկ մեզ սպասում են նոր քաղաքներ, գյուղեր և գործություններ։ Հաստատ չեն հերևում։ Ալա գազի փեշերնինո, պաչեմ յարիս տշերնինո, հոյնինո։ Նինոն ասավ չէ չէ, ես Նինո անունով մատկա ձեր գյուղում, անենք գալիս իրա, Նինո, հաջողություն Միշա ջան, հաջողություն։ Անքուն եմ զորու գիշեր, նորից կեզ եմ ես հիշեր։ Մենք հասանք Լորու մարզ, ազիս, այս պահից սկսած մեր ճանապարը գնում է դեպի լավը, կամ ինչպես ասում են տեղացիները, գնում է դպա լավը։ Այս ճանապարհը իրա չգիտեմ ոնց ունեցանք մի հատ էս փոքրիկ միկրոտրավմա, կարող է ինչ-որ շատ արագ, ինչ-որ մի հատ ճանճայեք է խփել ոտիս։ Մի խոսքով 80 կիլոմետր անցել ենք, մնացել է անցնելու 118 կիլոմետր։ Աջի պրծնում ես ճանապարհը, այսօր ստեղ ենք։ Ինչ լավ կլիներ, որ միշտ մենակ սպուսկեր լիներ։ Մեքենաներ ես ավգոնանում, լավ ես զգում քեզ, մանթո են ընգնում, որ հեծանիվով ավտո ես ավգոնանում։ Մի խոսքով, հաճելի է։ Ձեր բոլորի առողջ կենացը։ Հարյուր 18 կիլոմետր արդեն քշել եմ, հաստում ենք Ստեփանավանի թունելին, ահա ներևումա, ես արդեն տեսնում եմ թունելի մուտքը, բարև ձեզ, ոնց եք, հա, ես եմ, Հայ ժողովուրդ, ես դիքը, անես պետք էր հիմա ձեր գրկել է ինձ, մենակով թողել են ինձ ես դիքը բարձանալու, մի հատ ես հետքանը չեմ ուտի, մի հատ իրանց մի տվեք, իրանք լավը չեն, մենակ ինձ տվեք, իրանց մի տվեք, մի հատ, ես ինչ է, հոն, Ոչ մի բան չեն տալիս, հեղավ, շնորհակալ եք ժողովուրդ ջան, մերսի շատ, մերսի։
քանի մահ ջանի մահ իշքին վիարն է խորոտի։ Ընդհանրապես նման երկար հեռավորություններ քշելու ժամանակ միշտ չի որ հարմար է լինում հետևի գրպանում դնել այնքան շատ ուտելիք, որպեսի հերիքի ողջ ճանապարհին, չգիտեմ, դեռ բրդուճներ, միրգ, շոկոլադ, դրա համար մարդիկ հորինել են, ահա այսպիսի գելեր, որոնց շնորհիվ դու կարող ես ստանալ այն էներգիան, այն միկրոէլեմենտները, որոնք քեզ պետք են 1 ժամ քշելու համար։ Ցավոք սրտի, այս գելերից չկա Հայաստանում, դրա համար մենք ինչ ենք անում, պատվիրում ենք գլոբինգով։ Որո՞ էս ինչ էներգիա եկավ, գնացինք, ուշանում ենք, եկեք, թունել ենք մտնում։ Էս լույսը, որ հետևը կա, ինքը հիմա թույլ է, ցերեկային ռեժիմի համար է նախատեսած։ Մենք իրան դնում ենք այսենց, ուրեմն կոնկրետ էս լույսը 2 կիլոմետր հեռավորությունից երևում է։ Մեր ճանապարհին չեն խփի, իսկ եթե խփեն, թող սա լինի իմ վերջին խոսքերը։ Հեծանիվը կփրկի աշխարը։ Քշում եմ, դու մի ասա ինձ, ես ինչ անեմ։ Ասեմ, թունելում քշելը բավականին վտանգավոր է, որովհետև դու փոքր ես, լույսերդ քիչ են, իրանք էլ մեկ-մեկ ուրիշ տեղ են նայում, իսկ խախտնելու տեղ չկա, դրա համար թունելում ինչքան հնարավոր է արագ պատի տակով պետք է հասցնես, փախնես, դուրս գաս։ Գնացինք։ Կոկորոզ։ Բարև եղբայր ջան։ Ոնց ես։ Ինձ մի հատ կոկորոզ խնդրում եմ։ Ուրեմն ովքեր չգիտեն, ես նրանց ասեմ, որ Ստեփանավանի կոկորոզը հետ ձեր համար Երևանի կոկորոզը չի։ Ինձում մի հատ է տուր էլի։ Չնայած ինչ մանանանք 50 հատ տուր։ 50 հատ հաստատ։ Հա, ես կտեմ փողը, ինչ հաստատ։ Հա, բայց սենց մի հատ պահա գումար ոնց որ կանխիկ չունենք մոտները։ Դա ասենք Easy Pay-ով կարանք վճարենք, Easy Pay ունեք այդ QR կոդով, բան։ Դու բաց ջոգիր։ Okay։ 50 հատ ի՞նչ անում։ Բռնվում է, վճարված է։ Կհանդիպենք օձնում։ Գնացեք, հողեք ինձ մենակ։ Արդրեք, չէ թողում հանգիստ կշեմ արան։ Սասնակել էր բարացուղ, հանինա, նինա, նինա, հանինա ես ու դու, յարգուն եմ բուլանուղ, ջանինա, նինա, նինա, ջանինա վարա ես։ Բարև ձեզ, ժողովուր ջան, ո՞նց եք, հա-հա, արամնա, ճիշտ եք հաշկացը, ես ինչ լավ գործի եք, հիրապե, գալիս եմ, օքե, եկա, բարև ձեզ, լավ եք, ես էլ եմ ռաբոչի, ես էլ իմ ռաբոչի շորերնա, իմը վաբշե չխրտացա հելնայի, իմն էլ է չխրտացա։ Ես չեմ կարա անմասն լինեմ եմ, բնականաբար ես էլ կմասնակցեմ կարտոշկայի հանելու պրոցեդուրային։ Բարի օր ժողովուրդ, այսօր քանի տոննա եք հանել, ավելի շատ։ Դե ինձ ժողովուրդ ջան, գնացի, հաջողություն։ Քշում եմ, գնացի, քշում եմ, ձեզ լավ օր։ Լավ եղեք, գնացի, հաջողություն։ Օձունում ենք, մեռած ենք, սատկած ենք, բայց չենք կարա չմտնենք Սերգոյի մոտ։ Սերգոն, դուք եք։ Սերգոն է ժողովուրդ։ Ճանապարհին կանգնեցինք Օձունում, որովհետև Սերգոն մեզ տեսավ, ասեց մի րոպե, դուք պետք է գաք մեր տուն։ Ընդհանրապես Լոռու մարզում բոլորն են հյուրընկալ, տանը թե հյուրատանը։ Թե տունա, հայ տունա, անպայման նաև հյուրատունա, էլի անկախ նրանից այդ բիզնեսով զբաղվում են, թե չեն զբաղվում։ Օկեյ, ես այդտեղ տեսնում եմ հիմա, ճիշտ եմ տեսնում ես հիմա։ Այո, ես նաև մեղվապահությամբ եմ զբաղվում, որ տարին, որ մեղրի քանակությունը լավ առնում, այդ տարի նաև մի որոշակի քանակություն ես անպայման գինու և օղու համար եմ օգտագործում, քան մեղրից օղի։ Մեղրից օղի, այո։ Այսպես արդեն խմելու պրոցեսն է։ Այո, մենք հիմա կարող ենք հենց որ հասնի այն աստիճանի, որ կարելի է ըմպել, մենք դա նաև միասին կանանք։ Ես ընդհանրապես սպորտով զբաղվող մարդ եմ։
դիմաց։ Սենց ասեմ։ Վառեց մի անգամից։ Հայս ես լավ։ Շնորհակալություն շատ-շատ ժողովուրդ ջան, խորապես շնորհակալ եմ, գնանք հասնենք աղթալը։ Շի արա։ Շի։ Գնացի, գնացի։ Հե կարամ քշեմ։ Եվսպես 205 կիլոմետր։ Ահա։ Ահա այն Հալայի ամրոցը, եկեղեցին, վերջում, եմ որ մնացել է մի 500 մետր, մի ատել 9% դիկ, դավայ, քաշի արամ, քաշի, հերույա, ինչ խոսք, հերույա, ոչ մեն հեծանևով, այլ նաև մեկենայով, լավ եք, հեսա բարձարում եմ վերև, երեխեք չեմ կանը կանգնեմ, եկեք վերև նկարվենք, Արամ եմ պետրին եմ ես, հասանք, վերջապես, վերջապես, եմ որ ասում ենք 198, հետո ուզեցանք կել որ ասնենք 200, ոչ 206 կիլոմետր, եվ ինձ թվում է հիմա ժամանակն է, այս ենց հեծանիվը դնելու ու նստելու հանգիստ գետին, Եկը շունչ կաշեմ էլ է խանցրում է մեր հատ զրմանը, այս իշտը կեր էր։ Հայլ զիշտը ես, ապես եք, շնորհակալություն։ Մենք մտացում ենք կհասնենք մի քիչ լուսավոր ժամի, բայց դա մեզ մոտ այնքան էլ չստացվեց, որովհետև ովքեր չգիտեն որտեղ է գտնվում աղթալան, ինչ է աղթալան, ինչու է կոչվում աղթալա, այս բոլոր հարցերի պատասխանը ես վստահ եմ, որ դուք կարողանաք տալ, որպեսզի նրանք մեր պես, բայց առանց հեծանիվ, ինձ թվում արդեն մեքենայով, մարդավարի այսպես ասած, գան այստեղ եւ տեսեն այս գեղեցկությունը ուղղակի։ Նախնշենք, որ աղթալա անունը 18-ից 19-որ դարերում է շրջանառության մեջ մտել եւ ցաուկ սրտի հայերեն չի անունը, դա թուրքերեն է, որովհետեւ երբ որ թուրքերը առաջ անգամ մտան աղթալա, թարգմանաբար նշանակվում է սպիտակ դաշտ, սպիտակ բացատ, իսկ բնակավայրի պատմական անունը կոչվում է Պղնձահանք։ Այստեղ պղինձ են գտել, զուլել են եւ դրամահատարան է եղել Վանքի տարածքում։ Սա էլ պղինձի գործարանը։ Այո, սա պղինձի գործարանը, որը իդեպ այս գործարանը կառուցվել է 1787 թվականին ֆրանսիացիների կողմից եւ Կովկասում առաջին գործարանն է եղել։ Եվ նշենք, որ ֆրանսիացիներից հետո այստեղ այն բնակություն հաստատել նաեւ հույները։ Հույները ի՞նչ մասնակցություն են ունեցել այս տարածքում։ Այս տարածքում հույները մեծ ներդրում են ունեցել նախ տարածքի զարգացման հետ կապված տարածաշրջանի ավելի ճիշտ եւ չմոռանանք որ 1801 թվականին այս վանքը եղել է հույն ուղափառ եկեղեցու կենտրոնը ամբողջ Կովկասում բայց մինչեւ 19-րդ դարի սկիզբը նշենք որ աղթալայ Սուրբ Աստվածածին վանքը որը տարածաշրջան խոսքը Կովկասի մասին է, աստվածամոր անունը կրող ամենամեծ եկեղեցին է։ Այս եկեղեցին առանձնանում է հայաստանյաց առաքելական եւ տարածաշրջանի մյուս եկեղեցին։ Որնանկարներով։ Որնանկարներով։ Որտե՞ս ուրիշտեղ չեմ տեսել, այս հիմնականը։ Ոչ, այսինքն կան եկեղեցիներ, որտեղ ինչ որ շերտեր պահպանվել են, բայց ամբողջությամբ որ պատերը։ Բայց ամբողջությամբ չկա, միակը սա է։ Մի գեղեցիկ պատմություն կա։ 14-րդ դարի հետ կապված, Լենք Թեմուրի հետ կապված։ Դուք տեսնում եք, որ մտնում եք եկեղեցի, մուտք եք մտնում, աստվածամոր դեմքը չկա եւ մանուկ Հիսուսի։ Երբ որ Լենք Թեմուրը առաջի անգամ մուտք գործեց այս վանք եկեղեցի, ուրեմն քայլում է եկեղեցում եւ երեխայի լացի ձայն է լսում։ Իրեն թվում է, որ վանքը լաց է լինում իր մեղքերի պատճառով, բայց երկրորդ լացի ձայնից հասկանում է, որ դա մեղքի արդյունքը չի, այսինքն իր մեղքի վանքը չի լացնում, այլ մարդիկ են զայնանում, թաքնված, այո։ Ուրեմն Լենք Թեմուրը հասկանում է, որ վանքը ունի թաքստոցներ։
Փորձում եք գտնել թաքստոցը, դուռը, մուտքը չի կարողանում եւ այդ ժամանակ կրակում են եւ աստվածամոր դեմքը վնասում են։ Իսկ թաքստոցների մասին խոսեցինք, եկեղեցին ունի թաքստոցներ, թե ինքը մտածում էր, որ կան թաքստոցներ եկեղեցին։ Եկեղեցին ունի թաքստոցներ։ Այսինքն կարելի է հիմա բարձրանալ։ Այո, իհարկե կարելի է բարձրանալ, տեսնել։ Նույնիսկ եկեղեցի է պահպանվել, եկեղեցու ներսում, սա բացառիկ պահ է, երբ որ երևույթ է, որ եկեղեցու ներսում թափում եկեղեցի։ Ես ուղղակի չեմ համբերում, որպեսզի գնանք եւ տեսնենք այդ թաքստոցը։ Գնանք տեսնենք։ Դե ինչ ընկերներ, մենք գնում ենք գտնենք Աղթալավանքի թաքստոցը եւ երկրորդ եկեղեցին, որը գտնվում է ոնց հասկացա վանքի վերևի մասում։ Չգիտենք ինչ ենք տեսնելու, մի խոսքով գնացինք։ Օ՜, այս քարերնա, որոնք ծառայել են որպես աստիճան, այս աստիճաններով մարդիկ բարձրացել են վերև։ Իստի մամ ոչ մի բան ինձ չի պահելու, որպեսզի ես բարձրանամ վերև, որովհետև սպասում եմ տեսնեմ ինչ որ չգիտեմ ինչ։ Գնացինք։ Օքեյ։ Ինչո՞ւ բանա ծառնում վերևը։ Ինչի՞ չի կարող ոնց որ։ Գնացինք։ Ոտերս բռնված է։ Սկայը չի փոքի, չէ՞։ Այստեղից արդեն երևում է թաքստոցի մի մասը։ Ոմա։ Սա փոքր եկեղեցինա, որի մասին խոսում էր Տեր Հետումը։ Եթե այստեղից մոտենանք այս կողմ, կտեսնենք արդեն եկեղեցու հիմնական մասը, հիմնական սրահը։ Բարձանում ենք վերև, բայց ուր։ Հեսա։ Հեսա։ Օքեյ, ես մի քիչ ավելի բարդ է։ Ես լույսը դրեցինք այստեղ։ Ահա։ Ինչո՞ւ բռնվելու տեղ չկա նորմալ։ Ֆու։ Մենակ մի բան չեմ հասկանում։ Ո՞նց է ստեղ բարձրացել նույն երեխա։ Եթե մի առողջ տղամ է, ես բարձրանում եմ, բարձրանում եմ։ Բացիկ։ Մենք բան չմնաց, մոտենում ենք այդ թաքստոցին։ Գնաց։ Հոպ, չիկ։ Ես այդ վայրը, որտեղ պահկվել են ժամանակին մարդիկ, երբ որ հարձակում էր եկեղեցու վրա։ Սա եկեղեցու այն հատվածն է, որ մասը որ ռմբակոծվել է, ես փորձեմ բարձրանալ վերև։ Ես մտանեմ։ Այո, ես էլ այդ հատվածն եմ։ Երաշք։ Հոպ, ստեղից երևում է ամբողջ եկեղեցին։ Ես էլ այն հատվածն եմ, որը ռմբակոծվել է պաստորան ժամանակին։ Դեպի ինձանից ձախ, մենք իջնում ենք հետ, հա այն ճանապարհը, որով եկել ենք։ Ինձանից աջ գտնվում է մի սենյակ, որտեղ կարող է պահկվել մոտավորապես 80 հոգի մարդ։ Ցանկ իշտը ներքև գնաց։ Եվ այսպես, դիկնենք եւ բարունենք Աղթալա վանքի Աղթալա եկեղեցու թաքստոցը։ Այսպես մի հատ տարած կգտնում ես պատմության։ Դա քիչ է։ Ինձ թվում է, սկսած օգտվել լրիվ այլ են, երբ որ ինքը տես այստեղ լինել, ինքը տես ամստում այս ամբողջ աստիճան ավանդակը, հասկանում ես, որ սա հեչ էլիտար շենքի աստիճան ավանդակ չի, որովհետև աստիճանների բարձրությունը ինքն է տեսնում։ Դե ինչ, գնանք հետ։ Ուրեմն բարձացել ենք այս փետից աստիճանով, խնդրում եմ մեր ցույց տվեք։ Բայց հիմա այդ աստիճանով իջնելը ուղղակի անհնար է, որովհետև բռնվելու տեղ չկա։ Միակ տարբերակը պետք է թռնենք։ Բարձությունը ստեղից միջև ընդեղ մոտավորապես 2.5-3 մետր է։ Հե, դեկո։ 3 գրաշ։
Ֆու։ Ֆու։ Շնորհակալություն շատ ծերեցում ներկայացնելու համար։ Իրականում տպավորությունները ներսում, որտեղ բարձրացանք, ուղղակի աննկարագրել են եւ ինձ թվում է մարդ ուղղակի ինքը պետք է գա բարձանա, որպեսզի այդ զգացողությունները, որոնք որ մենք օպերատորի հետ վերևում ստացանք, ինքը նույնպես վերապրի։ Ես կարծում եմ մեր այս այցելությունը կբերի հետևից մարդկանց, որպեսզի նրանք նույնպես ճանաչեն, իմանան իրենց հայրենիքում գտնվող այս հրաշք գանձի մասին։ Շնորհակալ եմ, այս վանքը, որ Աստվածամոր անունն է կրում, կոչվում է նաև կամակատար, խնդրակատար եկեղեցի։ Մի այսպիսի խոսք կա, տեղացիներն են նշում, որ ինչ աղոթք էր, որ բարձրացնեք այս եկեղեցում, Աստված երբեք պատասխանները չի ուշացնում։ Ես շնորհակալ եմ, որ եկել եք, և թող ձեր աղոթքները միախառնվեն այս 800 տարվա հավատքի, այս մի փոքրիկ անկյան հետ։ Եվ այսպես ամփոփելով այսօրվա օրը 12:30 ժամ ճռան արևին Քամուն միտեղ նաև ծրտին սոված փորին, բայց հետո մի քիչ կշտացած, մի խոսքով ես կարծում եմ, որ այսօրվա միսիան մենք կատարեցինք եւ ձեզ կարողացանք լիարժեք ներկայացնել Սուրբ Մարիամ եկեղեցին, որը գտնվում է Աղթալայում։ Ես ձեզ առաջարկում եմ, որպեսզի դուք ինքներդ գաք եւ տեսնեք այս հրաշքը, ինչպես նաեւ առաջարկում եմ բաժանորդագրվել Image-ին, որպեսզի տեղեկանաք, թե ուր եմ ես գնալու հաջորդ շաբաթ։ Այդքանը, դուք դիտում էիք Velo MP3 հաղորդումը իմ YouTube-յան էջում։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Այս շլավ աստումը։